Երբ Քոչարյանը Սերժը եւ Թոդի Գագոյին հանեցին ու հարգեցին այնտեղ, նպատակը ո՞րն էր։ Եվ այսպես Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը նոր տարվա կապակցությամբ շնորհավորական ուղերձներ է հղել մի շարք երկրների, այդ թվում Հայաստանի գործող ղեկավարներին, ինչպես նաև մի շարք երկրների նախկին ղեկավարների։ Ահա այդ ուղերձի թվում աչքի է ընկնում մեկը, որը ասացագրված է Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին։ Պաշտոնաթողությունից հետո Սարգսյանն ու Պուտինը միմյանց այսպես ասած չեն ուրախացրել փոխադարձ շնորհավորանքներով։ Օրինակ, ինչպես հայտնի է, Ռուսաստանի Դաշնության նախագահը կանոնավոր շնորհավորում էր երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ Ահա այդ ֆոնին 2020 թվականին նախկին նախագահ Սերժ Սարգսյանն ընդգրկված է նախկին նախագահների շարքում, որոնց շնորհավորել է Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը։ Տեսեք, նախորդ տարիների համեմատ չակերտավոր փոփոխությունն իհարկե Արցախյան պատերազմն ու Արցախի ռուս-թուրքական բաժանումն է, գործընթաց, որն անշուշտ հասունացել է մի քանի տարի ապրիլյան պատերազմի փորձով, թակելով նաև Սերժ Սարգսյանի դուրը։ Իդեպ, կամի հատկանշական հանգամանք էլ պատերազմի օրերին եղավ Հայաստանի եւ Արցախի նախկի նախագահաների հավաք, ու ինչպես հետո հայտնի դարձավ, եղել է նաեւ դիմում Նիկոլ Փաշինյանին, առայն որ առաջին նախագահ Տեր-Պետրոսյանն ու երկրորդ նախագահ Քոչարյանը ցանկանում են մեկնել Մոսկվա եւ բանակցել չակերտներով ռուսական էլիտայի հետ, Սերժ Սարգսյանը չէր հայտնել այդպիսի ցանկություն։ Փոխարենը հիմա նա 17-ի ձևաչափի Պոլիտբյուրոյում է Ռոբերտ Քոչարյանի հետ միասին։ Ինչ է ասել Պուտինը Քոչարյանին, ով է հեռանում ՌԴ նախագահ Պուտինի հետ Ռոբերտ Քոչարյանի հեռախոսազրույցի հանգամանքը անշուշտ արտացոլում է այն գնահատականը, որ նոյեմբերի 9-ից հետո տարբեր առիթներով տվել են Հայաստանի ներքաղաքական գործընթացների առնչությամբ։ Խոսքը մասնավորապես այն մասին է, որ ռազմաքաղաքական պարտությունից հետո դրանք գործնականում ամբողջությամբ գտնվում են ռուսական հեգեմոնության տիրույթում, որտեղ անշուշտ հաշվի է առնվում Հայաստանի հանրային տրամադրությունների բաշխվածությունը, բայց գերական իհարկե խնդիրներն են, որ իր առաջ դնում է Ռուսաստանը, հատկապես որ այդ ներքաղաքական կյանքում չի նշմարվում իշխանության վերադառնալուց բացի որևէ այլ խնդիր։ Ինչպես հայտնի է տարածված տեղեկությունից, զրույցը տեղի է ունեցել Մոսկվայում, որտեղ երկրորդ նախագահն այցելել էր դեկտեմբերի 18-ին երրորդ այցով։ Ընդ որում հատկանշական է, որ հեռախոսազրույցի մասին տեղեկությունը հայտնի է դառնում այն բանից հետո, երբ երկրորդ նախագահի Մոսկովյան այցին հաջորդեց հայկական մամուլի տեղեկություն այն մասին, որ Մոսկվայում նա չի ունեցել նշանակալի հանդիպումներ, այլապես կասեր այդ մասին։ Դրան ահա հաջորդում է այն, որ եղել է հեռախոսազրույց ՌԴ նախագահ Պուտինի հետ։ Արդյոք այդ տեղեկության հրապարակման պատճառը մամուլի ավելի վաղ եղած հաղորդագրություններ, և երկրորդ նախագահը փորձում է ցույց տալ, որ ունեցել է շատ լուրջ հանդիպում, թե տեղեկությունը հանրայնացնելու համար այդ քայլը մինչ այժմ համաձայնեցվում էր ՌԴ նախագահի աշխատակազմի հետ։ Ընդ որում բոլորովին բացառելի չէ, որ հեռախոսազրույց գուցե չի էլ եղել, բայց առաջացել է դրա մասին տեղեկություն բաց թողնելու անհրաժեշտություն։ Կասկածից վեր է անշուշտ, որ դրան առնվազն համաձայնություն է տրվել Կրեմլից։ Հատկանշական է մեկ այլ հանգամանք, որ հանրայնացումը տեղի է ունենում վարչապետ Փաշինյանի հայտարարությունից հետո, որ քաղաքական ուժերին հրավիրում է արտահերտ ընտրության շուրջ խորհրդակցությունների։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը դեկտեմբերի 29-ին հայտարարել է, թե հույս ունի, որ Բայդենի վարչակազմը կգործի ամերիկացի ժողովրդի շահերին համապատասխան և կգնա երկխոսություն հաստատելու Մոսկվայի ձգտմանն ընդառաջ։ Ռուսաստանի արտգործնախարար Լավրովը նույն օրը հանդիպել է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուի հետ, նրա հետ քննարկել են Արցախյան հարցն ու ռեգիոնալ խնդիրները։ ԱՄՆ-ն օրերս 650 միլիոն դոլար է հատկացրել Չինաստանի և Ռուսաստանի զսպման համար, ընդ որում Ռուսաստանին բաժին է հասնում 290 միլիոն դոլարը։ Նահանգների համար Ռուսաստանին զսպումը ռազմավարական խնդիր է գլխավոր մրցակցին, Չինաստանին սանձահարելու ճանապարհին։ Խոշոր հաշվով միակ գերտերություն Միացյալ Նահանգների մրցակիցը այդ հարցում Չինաստանն է, թերևս միայն Պեկինն է, որ ռեսուրսային հարաբերակցությամբ հավակնում է հասնել գերտերության մակարդակի։ Ինքնին որպես ռազմավարական մրցակից սուբյեկտ Մոսկվան զգալիորեն հաղթահարված է, ԱՄՆ-ի համար մարտահրավեր
հրավերը Պեկինի առաջնորդությամբ երաժանու խնդիրը։ Չինաստան, որը գործում է Ռուսաստանով եւ Իրանով, ԵԱՊ-ից թուլացած Ռուսաստանի եւ Իրանի հետագա թուլացումն այդ իմաստով նահանգների համար ռազմավարական խնդիր է գերազանցապես Չինաստանի մարտահրավերի համատեքստում։ Այդ հանգամանքը արդեն մի քանի տարի հմտորեն օգտագործում է Թուրքիան, Էրդողանը, զգալով իր պահանջվածությունը Ռուսաստանի եւ Իրանի դեմ ԱՄՆ պայքարում։ Հատկանշական է, որ Սոչիում Կովկասի հարցերի վերաբերյալ Չավուշօղլուի հետ բանակցող Լավրովը զուգահեռ անդրադառնում է նաև ԱՄՆ-ի հետ երկխոսությանը։ Ամբողջ հարցն այն է, որ այդ երկխոսությունը բխում է ոչ թե ԱՄՆ ժողովրդի, այլ ռուս ժողովրդի եւ պետականության շահից։ Հակառակ պարագայում այդ պետականությունը ստիպված է երկխոսել Թուրքիայի հետ, ինչի արդյունքում Թուրքիան քայլ առ քայլ նեղացնում է ՌԴ տարածությունը։ ԱՄՆ-ի հետ երկխոսելու համար Ռուսաստանին պետք է հրաժարվել նախկին երկտերության նոստալգիկ բարդույթից եւ նայել իրականությանը։ Հակառակ դեպքում մնում է հանձնվել Չինաստանին եւ վատագույն տարբերակը՝ Թուրքիային։ Մոսկվան այժմ կամա թե ակամա գնում է երրորդ Անկարային հանձնվելու ճանապարհով, ակնկալելով, որ իրենից առաջ կսպառվի Թուրքիան։ Դա իհարկե փորձում են ներկայացնել իբրև աշխարհաքաղաքական կշիռ եւ ձեռքբերում, քանի դեռ հանձնվելը տեղի է ունենում հայկական տարածքների եւ սուբյեկտության հաշվին։ 30 տարի առաջ Արևմուտքի հետ երկխոսության ուղղությամբ Ռուսաստանի ընթացքը Կովկասում նպաստեց հայկական հաղթանակին։ 2000-ականների առաջին տասնամյակի կեսից ՌԴ հակառակ ընթացքը մոտ 1.5 տասնամյակ անց Հայաստանի համար ավարտվեց ծանր պարտությամբ։ Պատճառն այն է, որ հայկական տարատեսակ էլիտաները ձևակերպեցին հաղթանակի 1-1-ից գեղեցիկ բաժակաճառեր, բայց չձևակերպեցին հաղթանակի ամրացման և պաշտպանության գաղափարական և ռազմաքաղաքական բանաձևեր ու հայեցակարգեր։ Եվ դա դինամիկ փոխվող աշխարհի ֆոնին փոխվում է ամեն ինչ, հայկական քաղաքական որակներից բացի։ Հայկական քաղաքականության մեջ բաժակաճառությունը ընդամենը փոխարինել է մահախոսականի ժանրը։ Վրաստանի արտգործնախարար Դավիթ Զալկալյանին հայտարարել է, թե 2021 թվականի համար արտաքին քաղաքական առաջնահերթություն է լինելու Ադրբեջանի հետ սահմանի դեմարկացիան։ Թբիլիսիի հայտարարությունն արժանի է ուշադրության, նկատի ունենալով այն, որ սովորական վիճակ չէ, երբ սահմանի դեմարկացիան դիտարկվում է արտաքին քաղաքական առաջնահերթություն, հատկապես երբ խոսքը պետությունների մասին է, որոնք կարծես թե խոսում են բարեկամության և ռազմավարական գործընկերության մասին։ Գործնականում, սակայն, Վրաստանն անշուշտ քաջ գիտակցում է, որ այդ խոսակցությունն ընդամենը դիվանագիտական շղարշ է։ Խորքային առումով Արցախի դեմ պատերազմն ու հայկական պարտությունը լրջագույն ահազանգ են Թբիլիսիի համար։ Առավելևս, որ 2018-2019 թվականներին Վրաստանն իր վրա զգում էր բավականին մեծ թուրք-ադրբեջանական ճնշում, և եթե Հայաստանին հաջողվեր խուսափել Արցախի դեմ պատերազմից, ապա մեծ հավանականությամբ Կովկաս-թուրքական մուտք դառնալու էր Վրաստանը։ Չի բացառվում նաև, որ Թբիլիսին կարողացավ խուսափել դրանից խոստումով, որ Արցախի դեմ պատերազմի պարագայում անխափան կապահովի Ադրբեջանի մատակարարումների տրանզիտը։ Արցախի դեմ պատերազմն ավարտվեց թուրքական հաղթանակով, որից կարողացավ բաժին կորզել նաև Ռուսաստանը։ Արցախյան գոտում ձևավորվել է նոր ստատուս քվո, որտեղ Ռուսաստանն ու Թուրքիան կանգեն առել։ Սակայն, ինչպես երբևէ, այդպես էլ այժմ, Արցախյան գոտու որևէ ստատուս քվո, այսպես ասած, առանձին չէ։ Այն ենթակա է ռուս-թուրքական ռեգիոնալ հարաբերության տրամաբանության, որի իրավաքաղաքական հիմքը 1921 թվականի ռուս-թուրքական պայմանագիրն է, թեև այդ պայմանագրի ողնաշարը ռեգիոնալ հայկական սուբյեկտության ողնաշարը չէ զոհացնելն է։ Այդուհանդերձ, այն շոշափում է նաև Վրաստանի անվտանգային շահերը։ Վրաստանը 100 տարի առաջ Բաթումը ստացել է հայկական տարածքները Թուրքիային նվիրելու դիմաց։ Էրդողանն այսօր հայտարարում է Բաթումի թուրքականության մասին։ Տնտեսական էքսպանսիայի առումով Բաթումն արդեն թուրք-ադրբեջանական է։ Մինչդեռ 100 տարի անց Անկարան ոչ թե փորձում է վերահաստատել ռուս թուրքական պայմանագիրը, այլ հակառակը փորձում է պարտադրել նոր պայմանագիր, որտեղ կամրագրի իր ներկայիս առավելությունը։ Անկարան չի բավարարվելու միայն Արցախյան գոտում պարտադրած նոր ստատուս քվոյով։ Թուրքիան թերևս մտածում է, որ Ռուսաստանը Վրաստանում պարտք է իրեն, այսինքն յուրացրել է Աբխազիան ու Օսիան, վերցրել է Վրաստանից իրենը, և Թուրքիան մտածում է, որ այժմ իր հերթն է վերցնել կամ խաղաղությամբ, կամ այսպես ասած ուժով, իսկ դրա համար առիթներից մեկն անշուշտ կարող է լինել վրաց-ադրբեջանական սահմանը, որը բավականին խնդրահարույց է։ Իդեպ, մեր Սյունիքից ոչ պակաս, պարզապես ոչ այդպես ցավոտ, որովհետև չկա Ադրբեջանի հետ պատերազմի հանգամանք, չկա, սակայն Թբիլիսին լրջորեն մտավախություն ունի, որ կլինի։
Այդ պատճառով է դեմարկացիան համարվում արտաքին քաղաքական առաջնահերթություն։ Համենայն դեպս, քանի դեռ ԱՄՆ-ն առաջնահերթ չի դիտարկում Վրաստանում ռազմակայանի հաստատումը, ինչի մասին Արցախում պատերազմից հետո Թբիլիսին դիմել է Վաշինգտոնին գրեթե բաց տեքստով։ Հրաժարական պահանջող ուժերի գլխավոր նպատակը ժողովրդի իշխանությանը հաղթահարելն է։ Վարչապետ Նորերս երբ հրապարակեց արտահերտ ընտրություններ անցկացնելու հանձնարարության մասին, մեր կուսակցությունն անմիջապես հանդես եկավ հայտարարությամբ։ Պատրաստակամություն հայտնեցինք ընտրություններին եւ քաղաքական խորհրդակցություններին մասնակցելու վերաբերյալ։ Մեր հանդիպումը հենց այդ օրակարգին էր վերաբերում, թե մենք ինչ վերաբերմունք ունենք արտահերտ ընտրությունների գաղափարի վերաբերյալ։ Այս մասին առաջ Չին լրատվականի հետ զրույցում ասաց Հանուն Հանրապետության քաղաքական խորհրդի անդամ ԱԺ անկախ պատգամավոր Արման Բաբաջանյանը, անդրադառնալով վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ կայացած հանդիպմանը. «Մենք ամբողջությամբ համակարծիք ենք, որ ստեղծված իրավիճակը կարելի է հանգուցալուծել բացառապես արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնելու միջոցով»։ Անհեթեթ եմ համարում հրաժարականի վերաբերյալ այն պահանջները, որ կան հրապարակում և հրապարակից դուրս։ Խորհրդարանական ուժերից մեկը ԲՀԿ-ն, 17 ուժերի մաս է կազմում և նրանք վարչապետի հրաժարականն են պահանջում, նաև Լուսավոր Հայաստանն է պահանջում, բոլորը թերևս տարբեր պատճառներ ունեն, բայց գլխավոր պատճառը իմ համոզմամբ այն է, որ այդ ուժերը սկեպտիկ են իրենց հնարավորությունների մասով, առնվազն նրանք հասկանում են, որ նոր ընտրությունները կրճատելու են նրանց խորհրդարանում լինելու հնարավորությունը», նշեց Բաբաջանյանը, նաև ընդգծելով, որ իր կարծիքով Նիկոլ Փաշինյանի հրաժարականին հասնելու գլխավոր նպատակը հաղթահարելն է ժողովրդի իշխանությանը։ Պատգամավորի խոսքով ժողովրդի իշխանության սիմվոլը Նիկոլ Փաշինյանն է, և նրա հրաժարականով այդ ուժերը ըստ էության հաղթահարած կհամարեն ժողովրդի իշխանությունը, և դրանից հետո ինչ ուզեն կարող են անել։ «Մենք դեմ ենք, որ մեր երկրում հաղթահարվի ժողովրդի իշխանությունը, հակառակը մեր քաղաքական ուժը գործողությունների ճանապարհային քարտեզ է ներկայացրել, որպեսզի անհրաժեշտ քայլերը կարողանանք արագորեն իրականացնել»։ Դրանք հարցեր են, որոնք վերաբերում են ընտրականորեն սկրքին, դատական իշխանությանը, հակակոռուպցիոն մարմնին, ԿԸՀ-ին։ Սրանք այն անհրաժեշտ կառոցակարգերն են, որոնք կպաշտպանեն ժողովրդի իշխանությանը։ Առանց այս հարցերին լուծում տալու կարելի է համարել, որ ժողովուրդը որևէ մասնակցություն և որևէ ազդեցություն չի ունենալու ընտրությունների ելքի վրա։ Եթե մենք հավատում ենք, որ ժողովրդի կամքը պիտի որոշի այս երկրում իշխանության հարցը, ուրեմն պետք է այս փոփոխությունները լինեն հանուն ժողովրդավար պաշտպանության։ Ժողովրդավարությունը չի կարելի թողնել անպաշտպան, և իմ ուղերձը վարչապետին այն էր, որ այս իրավիճակում իրավունք չունենք արագ ընտրությունների գնալու որոշում կայացնելու, պետք է նախքայլեր ձեռնարկվեն հիմնարար փոփոխություններ իրականացնելու ուղղությամբ, որից հետո միայն պիտի տեղի ունենան արտահերտ ընտրական գործընթացները», նշեց Բաբաջանյանը։ Նա նաև նկատեց, որ ընտրությունները մերժող ուժերը չեն ուզում դիմել հասարակությանը։ Արման Բաբաջանյանի դիտարկմամբ ժողովրդավարությունը նույնպես ոչ պակաս կարևոր անվտանգային հարց է Հայաստանի համար, և այն անհրաժեշտ պաշտպանություն պիտի գտնի այն քաղաքական ուժերի կողմից, որոնք կպաշտպանեն Հայաստանում արտահերտ ընտրությունների ճանապարհով իրավիճակը հանգուցալուծելու ուղին», եզրափակեց պատգամավորը։